Varızız sergili lıraklıoner, mikiç teman poxenk ya GSD-ում եթե ինչ հարցեր են քննարկում, բայց քանի որ նախորդ անցած արդեն լիագումար նիստում քննարկվել է կարևոր հարցերից մեկը, դա 19 թվականի կառավարության ծրագրի կատարողականն է, շատ հակիրճ ես մեր տեսակետները ներկայացնեմ, հետո բնականաբար դուք ազատ եք ձեր բոլոր հարցերը տալու։ Նախ պետք է ասեմ, որ Բարգավաճ Հայաստանը դեռևս նախորդ տարի 19 թվականի, եթե չեմ սխալվում, փետրվարին դեմ քվեարկեց կառավարության հնգամյա ծրագրին։ Եվ այն մտահոգությունները, այն փաստարկները, որ Բարգավաճ Հայաստանը վերել էր այդ ծրագրի մեջ ներառված ցուցանիշների, դրույթների հետ կապված, ցավոք սրտի իրականացան, որտեղ այդ մեկ տարվա անցած ճանապարհը կառավարության ցույց տվեց, որ ինչքան էլ խոսում էր նրա մասին, որ տնտեսական թռիչքաձև զարգացում կան եւ այլն, փաստորեն ցավոք սրտի մեր մոտեցումները այն է, որ լրջագույն մտահոգությունների, ուրեմն այստեղ մենք առաջ կանգնեցինք, ընդամենը 1-2 այսպես էպիզոդ եմ ասում, առաջինը դա այն է, որ այդպես էլ մենք չստացանք, թե նոր աշխատատեղեր ինչքան են ստեղծվել, որտեղ են ստեղծվել Հայաստանի Հանրապետությունում, ես իմ ելույթի ժամանակ նախորդ պլենարում ասեցի, 87,000-ը դրանք դուրս են եկել ստվերից, որ մասնանորը, իսկ նոր աշխատատեղ նշանակում է նոր ներդրումներ, ցավոք սրտի պետական վիճակագրությունը ցույց տվեց, որը միջի հիմա որևէ մեկը չի երկել այդ դրույթները, որ մեզանում օտարերկրյա ներդրումները նվազել են 2 անգամ, քան նախորդ 18 թվականին։ Սա լավ բանի մասին չի խոսում, մեր քաղաքական ուժի և նրա ղեկավարը բազմիցս ասել ենք, թե մենք ոնց ենք պատկերացնում Հայաստանում տնտեսական զարգացումը, ինչպիսին և ինչ ձևերով պետք է լինի, Հայաստան պետք է գային ներդրումներ, և հենց այսօր, հենց այս փուլում, երբ որ մենք ունենք համավարակի դժվարագույն իրավիճակ, մեր տնտեսության և մեր երկրի դիմադրողականությունը շատ ավելի բարձր կլներ, եթե մենք ունենայինք այդ ներդրումները եւ նորանոր աշխատատեղերը, ցավոք սրտի դրանք չկան եւ 1-2 ուրեմն այսպես ցուցանիշել ասեմ եւ ավարտեմ, իսկ ինչ վերաբերում է, քանի որ վարչապետի ելույթը նվիրված էր մասամբ նաեւ նոր իրավիճակում, թե ինչ պետք ոնց պետք է մենք առաջ շարժվենք, մենք օրեկան ունենք ուրեմն մոտ 40 միլիոն դոլարի կորուստ, բայց ներարկվել է 80 միլիարդ դրամ, այսինքն 3 միլիոն, դե հաշվեք ինքները, տեսեք թե ուրեմն 60 օրից անում ենք ոչ աշխատանքային օրերը, 44 օրը, տեսեք թե ինչ ծավալի տարբերության մասին է, ոնց ենք սա վերականգնելու, սա շատ բարդ խնդիր է, այսքանը։